Վերջին օրերին կորոնավիրուսային հիվանդության թվերի կտրուկաճ է նկատվում։ Ամեն օր նոր դեպքերը գրեթե 500-ով ավելի են լինում, քան նախորդ օրը։ Վերջին մեկ օրում էլ Հայաստանում կորոնավիրուսից 26 մարդ է մահացել։ Հոկտեմբերի 27-ի դրությամբ հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության ընդհանուր 80410 դեպք, որից 51814-ն առողջացած, 1222-ը մահվան ելքով։ Կորոնավիրուսային հիվանդությամբ այս պահին փաստացի բուժում է ստանում 270027 մարդ։ Չնայած առողջապահական կազմակերպությունների կողմից հնչող կոչերին ու հորդորներին, քաղաքացիներից շատերը շարունակում են դիմակ չկրել, վտանգելով իրենց և շրջապատի մարդկանց կյանքը։ Քաղաքացիներից շատերը մշտական դիմակ չկրելն օրինակ պայմանավորում են ծխելու կամ դիմակը փոխելու հանգամանքով։ Հա, մոռացել ենք պատերազմը, սաղսելը սկլերոզ են։ Մենակ պատերազմով ենք ապրում, ինչ վրա ենք։ Հնդորում եմ, հանում եմ։ Ուզեր պապիրոս ծվարի հիմա։ Կան քաղաքացիներ էլ, որոնք պարտադիր են համարում դիմակ կրելը, ոչ թե չտուգանվելու, այլ սեփական առողջությունը պահպանելու նպատակով։ Չէ, էս էլ է պատերազմի նման մի բան է, ավելի ահավոր է, երկուսն էլ ահավոր են, բայց թե կարել է, եթե ասում են, ուրեմն պետք է կրենք։ Ճիշտ նա է, որ դրվեն, պաշտպանվեն, դա ճիշտ է, թե սխալ է, ճիշտ է դա է, որ օգտագործեն և վերջ։ Մեքենա կար միլիցիայի, գալիս էին տուգանում, դրանց հետո դնում էին։ Եթե ասում են անհրաժեշտ է, ուրեմն անհրաժեշտ է, մարդիկ գիտեն, մեր ասելով, չէ՞ լի դա։ Դե շատանում, էլի վերևի դիմակ չեն կրում, դրամ էլ շատանում։ Ոնց որ ասում է, պտի դնես, որ փրկես կյանքեր։ Մեկը դնում է, մեկը չի դնում, ես չգիտեմ, էլի։ Մեր պայքարն էլ կորոնայի դեմ է, եթե զինվորինը ընդեղա, մենք էլ ստեղ պտի դրանով աջակցենք։ Պատերազմն իրան հերթին երկուսն են շատ սարսափելի է։ Հոկտեմբերի 23-ից ոստիկանության կորոնավիրուսի համավարակի տարածման դեմ ուղված գործողություններն ուժեղացվել են, ելնելով ոչ միայն հանրային առողջության, այլև ազգային անվտանգության խնդրից։ Ուստի համավարակի պայմաններում անվտանգության կանոնները խախտողներն անխտիր ենթարկվելու են վարչական պատասխանատվության տուգանքի տեսքով։ Ոստիկանությունը կոչ է անում ըմբռնումով մոտենալ այսպիսի գործողությունների անհրաժեշտությանը և ոստիկանների հետ համագործակցությամբ նպաստել մեր հաղթանակին նաև ճակատում։